լավկանես անընդհատ քո մտքի մեջ կրկնես, որ մենք ուղակի գործընկերներ ենք։ Տենց համ քո համար լավ կլինի, համ էլ իմ։ Հա, արդեն դիկան գիտի հայ երեխու մասին, հավաքվեն գնանք։ Դեռ չէ, բայց հնարավոր է իմանա։ Գիտեմ։ Գիտեմ, երեխան սարոյիցս չի, գիտեմ։ Ցավը տանեմ։ Մեղ գիտակ չնգնես, լիկա ես չնեղացնես։ Եկենես ուզում ես բերեժլու, ծես արա։ Կնգացար ուզում ես քտիս տակիս տանես, դե կարող է վերջում միատրիտի սպանես, հա։ Եթե լիկայց հեռու չմնացիր, ետե կանեմ։ Արա։